Լավրովի հայտարարությունը կասկածի տակ է դնում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացում Ռուսաստանի կառուցողական ներգրավվածությունը։ Հայաստանի արտգործնախարարության խոսնակը պատասխանում է Ռուսաստանի արտգործնախարարին։ Ադրբեջանը պաշտոնապես դիմել է BRICS-ի անդամակցության համար։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանին տուգանել է 100 000 դրամով։ Դեպի Մոսկվա ամենախոշոր հարձակումներից մեկը, ուկրաինական անօթաչուներն այս գիշեր հասել են Ռուսաստանի մայրաքաղաքի մատույցներ, հակաօթային պաշտպանության համակարգերը խոցել են Մոսկվա թռչող 10 անօթաչու թռչող սարք։ Հոլիվուդյան աստղեր Ջենիֆեր Լոպեսը եւ Բեն Աֆլեքը 2 տարվա ամուսնությունից հետո բաժանվում են։ Բարի լույս, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մեկնարկում ենք կարևոր իրադարձությունների քննարկումը։ Եվ այսպես, Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարի նախորդային արած հայտարարությունը կասկածի տակ է դնում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացում Ռուսաստանի կառուցողական ներգրավվածությունը։ Այս մասին հայտարարել է Հայաստանի արտգործնախարարության խոսնակը։ Առաջարկում եմ մեկ անգամ եւս լսել, թե ինչ էր ասել Լավրովը ռուսական առաջին հեռուստաալիքին տված հարցազրույցում Բաքվում։ Мы за скорейшее заключение мирного договора. Мы за скорейшее разблокирование коммуникаций. К сожалению, в том, что касается коммуникаций через Сюникский район Армении, именно армянское руководство эту договоренность, под которой стоит подпись премьера Пашиняна, саботирует. И очень трудно понять, в чем заключается смысл такой позиции. Но я убежден, что, еще раз скажу, основа, заложенная в рамках трехсторонних встреч, трехсторонних документов, она в полной мере сохраняет свою актуальность. Լավրովի այս հայտարարության պատասխան Հայաստանի արտգործնախարարության խոսնակը մեկնաբանել է լրատվամիջոցներից մեկի Լավրովի արած հայտարարության մասին հարցին։ Հայաստանի վերաբերյալ Ռուսաստանի արտգործնախարարության զանազան պաշտոնյաների իրականությանը չհամապատասխանող ակնհայտորեն կողմնակալ, հաճախ անհարգալից մեկնաբանությունները ցավոք վաղուց արդեն նորություն չեն, եւ եթե նկատել եք, տևական ժամանակ է, ինչ մենք անգամ չենք անդառնում դրանց։ Այնուամենայնիվ չենք կարող չասել, որ Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը երեկվա հայտարարությունը ոչ միայն զուտ ափսոսանք է առաջացնում, այլև կասկածի տակ է դնում Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման գործընթացում Ռուսաստանի կառուցողական ներգրավվածությունը։ Երբեմնի միջնորդական առաքելություն ստանձնած 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը ստորագրած դրա հիման վրա տարածը շրջանում խաղաղապաս զորախումբ տեղակայած պետության արտգործնախարարը չի կարող չտեսնել, որ չկա այդ հայտարարության գետ 1 առանցքային կետ, որը անդառնալիորեն խախտված չլինի, չնայած դրա ներքո Ռուսաստանի ստորագրությանը եւ դրանով նախատեսված գործընթացներում Ռուսաստանի մասնակցությանն ու պատասխանատվությանը։ Կարծում ենք, որ Ռուսաստանի արտգործնախարարը քաջատեղյակ է, որ հրապարակային փաստաթղթերից դուրս Հայաստանը որևէ այլ պայմանավորվածության մաս չի կազմում, հետեւաբար չի կարող սաբոտաժի ենթարկել դրանք։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը բազմիցս վերահաստատել եւ հիմա էլ վերահաստատում է իր հավատարմությունը խաղաղության օրակարգին եւ իր բաժին աշխատանքը կկատարի այդ օրակարգը բարեհաջող իրացնելու համար։ Հայաստանի արտգործնախարարությունը փաստացի հիշեցնում է նոյեմբերի 9-ի հայտարարությամբ ձեռք բերված պայմանավորվածությունները եւ դրանց խախտումը այդ համատեքստում շեշտելով Ռուսաստանի ստորագրության եւ պատասխանատվության հանգամանքը։ Միաժամանակ Հայաստանի արտգործնախարարությունը Ռուսաստանին է կոչանում սաբոտաժի չենթարկել խաղաղության խաչմերուկ նախագիծը, որը ներկայացրել է Հայաստանը եւ որը ըստ արտգործնախարարության վայելում է միջազգային տարբեր գործընկերների աջակցությունը։ Մեջբերում եմ, այնուամենայնիվ չենք կարող ասել, որ Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարի հայտարարությունը ոչ միայն զուտ ափսոսանք է առաջացնում, այլև կասկածի տակ դնում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացում Ռուսաստանի կառուցողական ներգրավվածությունը։ Սա նշանակում է արդյոք, որ Երևանը մերժում է Ռուսաստանի ներգրավվածության ակնկալիքները, որ նախորդային Բաքվում արտահայտել է Ռուսաստանի նախագահ Պուտինը Իլհամ Ալիևի հետ բանակցություններում։ Պուտինը հայտարարել է, որ Ալիևի հետ բանակցության արդյունքը կքննարկի Փաշինյանի հետ։ Հայաստանի արտգործնախարարության ձևակերպումը, որ Լավրովի հայտարարությունները կասկածի տակ են դնում Ռուսաստանի կառուցողականությունը, նշանակում է արդյոք, որ Հայաստանի վարչապետը կմերժի Ռուսաստանի ներգրավվածությամբ գործընթացի հնարավորությունը, հղումանելով հենց Ռուսաստանի արտգործնախարարի հայտարարություններին, թե Երևանը այդ կերպ պատրաստում է իր փաստարկը Պուտին-Փաշինյան հնարավոր զրույցից առաջ։
Միարժեք բարդ է ասել, սակայն այստեղ ուշագրավ է մեկ այլ հանգամանք։ Ռուսաստանը Երևանին է մեղադրում ճանապարհների հարցի երակողմ տրամաբանությամբ հանգուցալուծումը սաբոտաժ անելու համար, իսկ Երևանը փաստորեն մեղադրում է Ռուսաստանին ճանապարհների հարցը խաչմերուկի հայաստանյան տրամաբանությամբ սաբոտաժ անելու համար։ Փաստը մնում է այն, որ հարցը ենթարկվում է սաբոտաժի և փաստացի արգելակվում տեղում։ Եվ այստեղ առանցքային պատասխանը գուցե մեկ այլ հարցի մեջ է. Իսկ ով կամ ովքեր են Ադրբեջան, Հայաստան, Թուրքիա ճանապարհների ապաշրջափակման առանցքային շահառուները։ Համոզված կարող ենք ասել, որ Ռուսաստանը հրապարակայնորեն հրաժարվում է ստանձնել Հայաստանի տակտիկական պաշտպանությունը։ Ռուսաստանը չի ուզում պաշտպանել Հայաստանին, որովհետև այսօր դա անելու ի վիճակի էլ չէ։ Այսինքն այստեղ նույնիսկ ցանկության հարցը չէ, այլ կարողության և հնարավորությունների։ Հետևաբար անիմաստ է ներքաղաքական կոնյուկտուրայով պայմանավորված խոսակցությունը շարունակել Ռուսաստանից ակնկալիք ունենալու մասին։ Հայաստանի համար առանցքային խնդիրը այսօր այն չէ, որ Ռուսաստանը ուզենա մեզ պաշտպանել։ Հայաստանի գերխնդիրը այն է, որ Ռուսաստանը չուզենա մեզ վնասել։ Սա է այսօր լուծալիք խնդիրը, անել առավելագույնը, որպեսզի Ռուսաստանը չուզենա մեզ վնաս հասցնել։ Ադրբեջանը պաշտոնապես դիմել է BRICS-ի անդամակցության համար։ Պուտին-Ալիև համատեղ հայտարարությամբ Ռուսաստանը պարտավորվում է աջակցել BRICS-ի հետ Ադրբեջանի համագործակցությանը, սատարել Շանհայի համագործակցության կազմակերպությունում նրա կարգավիճակի բարձրացմանը։ Բայց BRICS-ի գագաթնաժողովից ընդամենը 2 ամիս առաջ նման քայլի գնալը նշանակում է խուսանավել Ռուսաստանի շատ կոշտ գրկախառնումից։ Ավելին, Ալիևի այդ քայլը ներքաղաքական նշանակություն ունի, ցույց տալ, որ ինքը սեղան է նստում գլոբալ հարավի մեծերի հետ։ Այդ քայլը կարող է շակեորեն մեղմել Պուտինի այցից առաջացած անհանգստությունները։ Խորքային առումով Ալիևի դիվանագիտական մանևրը ցույց է տալիս, որ նա հարավային Կովկասում իրավիճակ սրելու հարցում խիստ զգուշավոր է և փորձում է ռուսաստանյան ճնշումները հակակշռել BRICS-ի անդամ Չինաստանի, Հնդկաստանի և հատկապես Իրանի հետ քննարկումներով։ Անշուշտ, միամտություն կլինի ասել, թե նա հրաժարվում է Զանգեզուրի միջանցքի իր իդիաֆիքսից, բայց BRICS-ի հետ Բաքվի շփումները կարող են թույլատրել լարվածությունը։ Մանավանդ որ Հնդկաստանը և Իրանը շահագրգռված են Սյունիքի հորիզոնականը ուղահայացով հատելու կամ խաղաղության խաչմերուկի իրացման հարցում։ Ալիևի խուսանավումը Հայաստանի համար շատ էական հնարավորություն է բացում։ Ռուսաստանի նախագահ Պուտինը օգոստոսի 19-ին Բաքվում հանդիպման ընթացքում Ալիևին հոկտեմբերին հրավիրել է Ռուսաստան։ Իհարկե, առիթը ԱՊՀ երկրների գագաթնաժողովն է, սակայն նույն օրերին տեղի է ունենալու BRICS գագաթնաժողովը և Ռուսաստանում են լինելու կազմակերպության անդամ երկրները։ 2024 թվականի հունվարից BRICS-ի կազմը համալրել է մի քանի երկիր՝ Իրանը, Եգիպտոսը, Արաբական Էմիրությունները, Եթովպիան։ Ամիսներ առաջ BRICS անդամակցության հայտ ներկայացրեց Թուրքիան, որի արտաքին գործերի նախարար Ֆիդանը հայտարարեց, թե ակնկալում են հոկտեմբերին Կազանում կայանալի գագաթնաժողովում ստանալ Թուրքիայի անդամության հավանություն։ Սակայն Ֆիդանից հետո հայտարարություն արեց Լավրովը, նշելով, թե BRICS անդամները հակված են առժամանակ սառեցնել նոր անդամներ ընդունելու գործընթացը, քանի որ համարում են, որ պետք է որոշակիորեն մարսել արդեն իսկ անդամակցած երկրների ընդգրկումը։ Թե որքան ժամանակով էր Լավրովը ակնկալում սառեցնել նոր անդամների հավանություն տալը և մարսել նորերի անդամակցությունը, նա չի մանրամասել, սակայն հատկանշական էր, որ այդ սառեցման մտադրությունը փաստորեն բաժին հասավ Թուրքիայի անդամակցության հայտին, ինչն էլ իր հերթին մի շրջափուլում է, երբ Ռուսաստանի և Թուրքիայի միջև հարաբերություններն էլ նկատելի սառնեն։ Իսկ ինչպիսին է լինելու վերաբերմունքը Ադրբեջանի հայտի դեպքում։ Տարօրինակ կլինի, եթե Թուրքիայի հայտի դեպքում լինի սառնություն, իսկ Ադրբեջանի հանդեպ հակառակը։ Հետևաբար կամ Բաքվին պետք է խորհուրդ տան սպասել, մինչև կորոշեն, թե ինչ անել Թուրքիայի հետ, կամ Բաքվին ընդունելու համար պետք է ստիպված լինեն ընդունել նաև Թուրքիային։ Իհարկե, այստեղ կա գուցե մի նրբերանգ, հազիվ թե Ադրբեջանի հայտը հոկտեմբերին Կազանում դրվի գագաթնաժողովի հավանության, հետևաբար առնվազն ընթացիկ տարին թե Թուրքիան, թե Ադրբեջանը կմնան BRICS հայտատու։ Ավելի լայն իմաստով գործընթացը անշուշտ վերաբերում է տարածաշրջանային ոչ միայն տնտեսական կառուցվածքի և հարաբերությունների վերափոխմանը, այլ նաև թերևս դրան համահունչ անվտանգության համակարգերի։ Ի վերջո, տնտեսակաղաքական, ռազմակաղաքական համակարգերը ձգտում են ներդաշնակության, այլ կերպ չի լինում։ Եվ այստեղ անշուշտ Հայաստանի համար հասունանում է իսկապես լուրջ քննարկումներ պահանջող հարցեր։ Իհարկե, ոչ միայն Հայաստանի, այլ նաև Հարևան Վրաստանի համար։
Իդեպ Ռուսաստանը արդեն հասցրել է ողջունել BRICS-ին անդամակցելու Ադրբեջանի որոշումը։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնային խորհրդի միջազգային հարցերով կոմիտեի նախագահ Գրիգորի Կարասինը։ Լենտարուի հետ զրույցում նա պատասխանել է կազմակերպության անդամակցելու Բաքվի դիմումին. «Ողջունում ենք BRICS-ի աշխատանքներին, որպես լիիրավանդամ մասնակցելու մեր բարեկամ Ադրբեջանի ցանկությունը, մենք կշարունակենք աջակցել, որպեսզի դա տեղի ունենա»,» ասել է նա։ Եվ այժմ զրուցելու եմ միջազգային հարաբերությունների փորձագետ Գեորգի Թումասյանի հետ։ Ողջույն, պարոն Թումասյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Եվ քանի որ դուք մեզ միացել եք Թբիլիսիից և բաղկանին քաջատեղյակ եք վրացական քաղաքականությունից, մինչև Լավրովի հայտարարությունը և BRICS-ին անդրադառնալը, Վրաստանի մասին մի քանի հարց։ Հարևան Վրաստանում ասում են իշխանությունները որոշել են երկրում այսպես ասած բռնապետական մեթոդներով ժողովրդավարություն հաստատել։ Վրացական երազանքուսակցությունը հոկտեմբերի 26-ին կանալի խորհրդանական ընտրություններում հաղթելու դեպքում կարգելի միացյալ ազգային շարժման գործունեությունը, այս մասին ասվում է վրացական երազանքի քաղխորհրդի հայտարարությունում։ Փաստաթղթում նշվում է, որ իշխանության 12 տարիների ընթացքում վրացական երազանքը չի կարողացել կազմակերպել ՄԱԿ-ի դատավարությունը, քանի որ նրա արևմտյան գործընկերները դեմ են եղել նման դատավարության կազմակերպմանը։ Այնուամենայնիվ նշվում է, վրացական երազանքին հաջողվել է քրեական պատասխանատվության ենթարկել նախկին նախագահ Միխայել Սահակաշվիլին և նրա հետևորդներին, ովքեր կրել կամ կրում են իրենց պատիժը։ Ազգային շարժումը Վրաստանը քարշ է տվել և դեռ տանում է դեպի պատերազմ, ուստի ՄԱԿ-ի դատավարության այսօր ավելի արդիական է, քան երբևէ, նշում են փաստաթղթում։ 2008 թվականի ոչռագործությունը կատարած քաղաքական ուժը չպետք է տեսական հնարավորություն ունենա իշխանության վերադառնալու, ասված է քաղխորհրդի հայտարարությունը։ Ավելի վաղ նման հայտարարություններ էին արել նաև վրացական երազանքի հիմնադիր միլիարդատեր Բիզինա Իվանիշվիլին, Վրաստանի վարչապետ Կոբախիձեն, և ըստ նրանց 2008 թվականի ոչռագործությունը դրսևորվել է նրանով, որ Միխայել Սահակաշվիլին և նրա կուսակցությունը 2004 թվականից երկիրը պատերազմի են մղել Ռուսաստանի հետ, իսկ այնուհետև ռազմական հակամարտության ընթացքում Կոդորի կիրճը առանց կռվի հանձնել են Աբխազիային։ Կխնդրեմ մեզ մեկնաբանել նախ այս փաստաթղթում ամրագրված այս հայտարարությունը։ Բարև ձեզ, շատ կարևոր իրադարձություններ են տեղի ունենում, որովհետև վրացական երազանք իշխող կուսակցությունը իր նախընտրական ուրեմն այս շրջանի ներսում մի քանի հայտարարություն արեց, թե ինչ է առաջարկում ժողովրդին, և ժողովրդին առաջարկածը փաստորեն ոչ թե տնտեսական զարգացումն է, ժողովրդավարական զարգացումը, Եվրոմիության անդամակցությունը, այլ ընդդիմության արգելումն է փաստացի, որովհետև այդ փաստաթղթում նշված է ոչ միայն միացյալ ազգային շարժման արգելման մասին, եթե վրացական երազանքը ստանա սահմանադրական մեծամասնություն Վրաստանի խորհրդարանում հոկտեմբերի 26-ի խորհրդարանի ընտրությունների հետևանքում, այլ խոսք է գնում նաև միացյալ ազգային շարժման կից և ըստ վրացական երազանքի միացյալ ազգային շարժման մաս եղած ուրիշ քաղաքական ուժերի մասին, և պետք է նշվի, որ ամբողջ արևմտամետ ուրեմն ընդդիմադիր դաշտը, որը շատ հզոր 3 ուրեմն կենտրոնով այս ընտրություններին մասնակցելու է, վրացական երազանքի կողմից հայտարարված է ինչպես կոլեկտիվ միացյալ ազգային շարժում, ինչը նշանակում է, որ փաստացի խոսք է գնում Վրաստանում ընտրությունների հետևանքում այս համակարգի կողմից ընդդիմության արգելման մասին, և գոյություն կունենա ըստ այս ձևաչափի միայն ռուսամետ ընդդիմությունը և վրացական երազանքը, որը նաև ռուսամետ քաղաքականություն է վարում։ Հիշեցնեմ, որ օգոստոսի 1-ից ուժի մեջ է մտել ռուսական այդպես կոչված գործակալների մասին, օտար ազդեցության մասին օրենքը, ըստ որի սահմանափակվում են ԶԼՄ-ները և հասարակական կառույցները, իսկ այն իրավիճակում, եթե պետությունում սահմանափակված լինի հասարակական կառույցները, ԶԼՄ-ները և ընդդիմությունը, մենք փաստացի գործ ունենք ավտորիտար, տոտալիտար էության հետ, սովետական միության հետ փաստացի, և սրա համար Ռուսաստանին պետք չի, որ Թբիլիսիում ռուսական դրոշ լինի, այլ այս ձևաչափով Ռուսաստանը փաստացի օկուպացնում է Վրաստանի մնացած 80%-ը։ Լավ, իսկ արձագանքը այսպիսի նպատակադրումների ինչպիս է, ինչպիսին է, թե քաղաքական, թե քաղաքացիական հանրության կողմից։
Շատ կարևոր է, որ նախագահը հստակ արձագանք ունեցավ նաև այս հայտարարությունների հանդեպ, ինչպես նաև ընդդիմությունը, այս երեք կենտրոնը, որը ձևավորվել է տարբեր ընդդիմադիր արևմտամետ ուժերից, բոլորը ստորագրել են Վրաստանի նախագահի վրացական քարտիան, ըստ որի Վրաստանի նախագահն է ձևավորելու կառավարություն և տեղի կունենա բարեփոխումներ մեկ տարվա ընթացքում, որ Վրաստանը շտապ տեմպում վերադառնա Եվրոմիության անդամակցության գործընթացին։ Եվ հատկանշական է այն փաստը, որ ամբողջ ընդդիմադիր դաշտը, չնայած նրա, որ տասնյակ կուսակցություն են այս երեք կենտրոնում, միավորված է այսօր նրա համար, որ պայքարի ռուսական և ավտորիտար այս մկրտումների վրացական իշխանությունների, և իհարկե մենք հասկանում ենք, որ ոչ միայն խոսք չի գնում սահմանադրական մեծամասնության մասին այս ընտրությունների հետևանքում, այլ այն մտնոլորդը, որ այսօրը ստեղծվել է, հատկապես նախագահի մասնակցությունը, որը թիրախավորվում է նաև այսօր իշխանության կողմից, ակնհայտորեն ցույց է տալի, որ իշխանությունները պարտության եզրին են, և այս հայտարարությունները նաև օգնում է հենց այդ ձևաչափին, որովհետև բոլորը հասկանում են, որ Վրաստանում սա արտաքին քաղաքական վեկտորի և պետության ժողովրդավար կամ ավտորիտար լինելու բնության մասին է ընտրությունները, այլ ոչ թե որևէ կուսակցության իշխանության մասին։ Պարոն Թումասյան, գալով Լավրովի հայտարարությանը և Հայաստանի արտգործնախարարության պատասխանին, նախ սկսենքնից, թե Լավրովի համար ինչու է անհասկանալի Հայաստանի իշխանությունների պահվածքը, մասնավորապես Սյունիքում ճանապարհների ապաշրջափակման հարցով։ Որովհետև Ռուսաստանը շարունակում է պնդել, որ ինքը պետք է վերահսկի այդ էքստրատերիտորիալ միջանցքը, և այդ միջանցքը պետք է փաստացի ստեղծվի։ Այդ է Ռուսաստանի ցանկությունը, որը համընկնում է այսօր Թուրքական միության և Չինաստանի ցանկությունների հետ, ձևավորվի այդտեղ այդ միջանցքային տրամաբանությունը, և չի կարող Ռուսաստանը ընդունել այն փաստը, որ խախտելով բոլոր մնացած կետերը նոյեմբերի 9-ի հայտարարության, իրանք իզորուչ են այսօր Հայաստանին ստիպել, որ Հայաստանը կատարի այդ 9-րդ կետը այն ձև, ինչպես դա պատկերացնում են Մոսկվայում և Բաքվում։ Հաշվի առնելով դա, Ռուսաստանը իմ պատկերացումով և վերլուծությունով իրականում Բաքվի հետ քննարկում է հենց ռազմական գործողությունների և ռազմական գործողությունների հետևանքով այդ միջանցքը բացելու ձևաչափը, և դա կարար լինել Բաքու այցի գլխավոր նպատակներից մեկը Պուտինի։ Հայաստանի արտգործնախարարության արձագանքը մեզ հուշում է, որ գերատեսչությունը իրավիճակին քաջատեղյակ է և հետևություններ անում է։ Այո, արտաքին գործերի նախարարությունը հստակ նշեց, որ այս ձևաչափով Ռուսաստանը չի պատկատարում իր պարտականությունները, բացի նրանից, որովհետև նոյեմբերի 9-ի փաստաթղթով ամրագրված բոլոր կետերը, որը Ռուսաստանի պարտականություններ, խախտված են, որը Ադրբեջանի պարտականություններ, խախտված է, միայն կետը, որը վերաբերվում է Հայաստանի ուրեմն պարտականություններին, այս ուրեմն 9-րդ կետն է, և Հայաստանը փաստացի ԱԳՆ-ն նաև նշում է, որ պատրաստ է ապահովել խաղաղության խաչմերուկ կոչված ձևաչափով բոլոր ուրեմն ճանապարհների բացումը։ Մենք պետք է հիշենք, որ նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետում գրված է, որ Հայաստանը պարտականություն ունի բացել այդ ճանապարհները, իսկ Ռուսաստանը վերահսկելու է ուրեմն այդ ճանապարհների մասը։ Հայաստանը իր պարտականությունները բացել այդ ճանապարհները և լոգիստիկան կատարում է, և հայտարարել է բազում, որ պատրաստ է խաղաղության խաչմերուկի ձևաչափով կատարել, իսկ հաշվի առնելով այն փաստը, որ ռուս խաղաղապահներ չկան Լեռնային Ղարաբաղում, այդ ձևաչափով անհնար է պատկերացնել, որ Ռուսաստանի պարտականությունը այդտեղ վերահսկողություն ունենալ կատարվի այն իրավիճակում, երբ չկա Լեռնային Ղարաբաղում հայ բնակչություն և չկան այն խաղապահ ուժերը, որը ամրագրված է։ Չի կարող մեկ կողմը
կիսատ կատարել իր պարտականությունները։ Հայկական կողմը լիարժեք պատրաստ է իր պարտականությունները կատարել և ապահովել իր սուվերեն տարածքով, ուրեմն այդ ճանապարհները։ Պետք է նշվի նաև, որ 9-րդ կետում, երբ նշված է, որ Ռուսաստանը վերահսկողություն այդտեղ ունի, դա չի նշանակում, որ Ռուսաստանի վերահսկողությունը Հայաստանի Հանրապետության սուվերենությունը որևէ ձև սահմանափակում է այդ տարածքներում, ինչը նշանակում է, որ Ռուսաստանը փաստացի այդտեղ դիտորդի դեր պետքա ունենար, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղում են իրանք մեկնաբանում, որ իրանց առաքելությունը դիտորդական էր։ Եթե մեկ առաքելությունը գոյություն չունի Լեռնային Ղարաբաղում, ապա անհրաժեշտություն չկա, որ այդ առաքելությունը գոյություն ունենա Հայաստանի սուվերեն տարածքներում։ Ապա Հայաստանը պատրաստ է ճանապարհները բացել և իր սուվերենության լիարժեք պաշտպանությունով, բայց մենք տեսնում ենք, որ Մոսկվան, Բաքուն և Անկարան չեն ցանկանում հենց սուվերենության պաշտպանության ճանապարհները բացելը, որովհետև եթե դա լիներ, ապա այդ ձևաչափը շատ արդեն վաղուց կզարգանար, և մենք տեսնում ենք, որ նաև Բաքուն խոչընդոտում է ուրեմն խաղաղության պայմանագրի ձևաչափի մասերը, և սրանով փաստացի էսկալացիայի դիմում։ Մենք պետք է նաև տեսնենք, որ վերջի շաբաթների ընթացքում Ադրբեջանը հայտարարություններ է անում, իբրև հայկական կողմը կրակում է Սյունիքից Լեռնային Ղարաբաղի և Նախիջևանի ուղությամբ, սա փաստացի էսկալացիա է, որի նպատակը կարող լինի հենց նոր պատերազմ հրահրելը, որը նաև հիշեցնեմ, որ արտաքին գործերի նախարարությունը ավելի շուտ իր հայտարարությունում նշել էր։ Պարոն Թումասյան, ըստ ձեզ ինչու է Բաքուն ձգտում բրիքսի անդամակցության, և նաև հիշեցրեցի, որ Թուրքիան ևս ձգտում է, սակայն Թուրքիայի ցանկությանը Լավրովը արձագանքել էր, որ դեռևս չեն դիտարկում նոր անդամներ ընդունելու հնարավորությունը, իսկ Բաքվի ցանկությունը շտապեցին միանգամից ողջունել։ Այո, բրիքսը փաստացի ստեղծվում է նրա համար, որ դառնա հակակշիռ արևմտյան համակարգին, և Ադրբեջանի մասնակցությունը ըստ ուրեմն Ռուսաստանի և ոչ միայն, այլ բրիքսի ուրիշ անդամների շատ կարևոր է, որովհետև Ռուսաստան, Ադրբեջան, Իրանի անդամակցության դեպքում կարելի ասել ամբողջ Եվրասիան փակվում է, որովհետև այդ մերիդիանի ուղղությամբ միայն այդ երեք պետությունն են գտնվում, և այդտեղ նաև կարևորություն ունի, որ Ադրբեջանով դեպի Իրան, ուրեմն Իրան-Ռուսաստան ճանապարհի զարգացման մասին է խոսգնում, և նաև իհարկե Ռուսաստանից Ադրբեջանով Թուրքիա, և դրա համար է այդպես կոչված էքստրատերիտորիալ Զանգեզուրի միջանցքի ծրագիրը իրենց պետք, որ իրանք կարողանան հենց Թուրքիայի հետ այնպիսի լոգիստիկ կապեր ստեղծել, որը հնարավորություն կտա, որ Թուրքիան էլ ավելի ակտիվ մասնակցի այս գործընթացներում։ Բացի դրանից Ադրբեջանը, ինչպես նաև ապագայում կենտրոնական Ասիայի թուրքական պետությունների անդամակցությունը բրիքսի ուրեմն կազմակերպությունում, փաստացի ցույց է տալի, որ ձևավորվող այս նոր դաշինքում ավտորիտար պետությունների թուրքական միության մեծ մասը, բացի Թուրքիայից, որը դեռ փորձում է երկու բևեռում էլ իր մասնակցությունը ունենալ, և դրա վառ օրինակը այն է, որ Թուրքիան դեռ ՆԱՏՕ-ի անդամ է, և դեռ նույնիսկ Եվրոմիության անդամակցության գուցե ֆորմալ, բայց ցանկացող պետություն, ապա այդ իրավիճակում բռնապետներով ղեկավարված թուրքական պետությունները հստակ է, որ դառնում են Ռուսաստանի, Իրանի և ուրեմն Չինաստանի այդ միության մասը, և նույն ժամանակ մենք հասկանում ենք, որ գլխավոր նպատակը իրականում ինչպես Ադրբեջանի, այդպես էլ ամբողջ թուրքական պետությունների, և մենք դրա հետևից ուշադիր հետևում ենք, դա թուրքական միության ձևավորումն է և հզորացումը, և փաստացի բրիքսում նաև իրանք կարան քննարկել այն փաստը, որ ապագայում թուրքական միությունը և բրիքսը կարողանան համատեղ ուրեմն համագործակցել ինչպես երկու այսպես էություն։ Շնորհակալ եմ դիտարկումների համար։ Զրուցակիցս միջազգային հարաբերությունների փորձագետ Գեորգի Թումասյանն էր։
Կորուպցիայի կանխարգելման հանձնաժողովը պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանին տուգանել է 100 000 դրամով, կապված նրա քաղաքացիական պայմանագրի վարչության նախագահ լինելու ընթացքում թույլ տրված վարչական իրավախախտման հետ, նշվում է հանձնաժողովի հրապարակած որոշման տեքստում։ Ըստ կորուպցիայի կանխարգելման հանձնաժողովի 2022-ին Սուրեն Պապիկյանի կողմից չի պահպանվել կուսակցությունների մասին ծամանադրական օրենքի 23-րդ հոդվածի 7-րդ մասով սահմանված բոլոր դրամական վճարումները անկանխիկ հաշվարկով կատարելու պահանջը և կուսակցության քարտային հաշվից կատարվել է 11.387.000 դրամով կանխիկացումներ։ Իրավապանները դատախազություն հրավիրել արդարադրության նախկին նախարար Դավիթ Հարությունյանին և տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախկին ղեկավար Արտակ Շաբոյանին և նրանց հետ փոխկապակցված անձանց։ Դավիթ Հարությունյանը արդեն գնացել է դատախազություն, որտեղ պետք է ցանոթանար իրավապաների ուսումնասիրություններին և հայտներ գույքի օրինականության վերաբերյալ իր դիրքորոշումը։ Շաբոյանը գնալու է օգոստոսի 23-ին։ Դատախազությունը Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբայր Ալեքսանդր Սարգսյանից, նրա կնոջից և երկու որդիներից էլ պահանջում է բռնագանձել 14 գույք և 3.5 միլիարդ դրամ, հանրային հեռուստաընկերության փոխանցմամբ Ալեքսանդր Սարգսյանին պատկանող ամբողջ գույքի վրա դատարանի որոշմամբ կալանք է դրվել։ Նշվում է, որ 14 գույքից 4-ը Երևանի կենտրոնում են, 10-ը Կոտայքի մարզում, ապօրինի են համարվել նաև 4 տրանսպորտային միջոցներ, 1 միլիարդ դրամի ավանդ և պարտատոմսեր, նաև մասնակցություններ իրավաբանական անձերում։ Դատախազությունը Ալեքսանդր Սարգսյանի գույքը սկսել է ուսումնասիրել 2021 թվականից ազգային անվտանգության ծառայությունից ստացված օպերատիվ հետախուզական տվյալների հիման վրա։ Դատախազությունը ուսումնասիրությամբ հետ է գնացել մինչև 95 թվական և առաջին ապօրինի գույքը դիտարկել 1998-ին ձեռք բերված անշարժ գույքը Կոտայքի մարզի Բալահովիտ համայնքում։ Բոլոր անձինք օրենքով սահմանված կարգով ծանուցվել են ուսումնասիրությունների առկայության մասին հրավիրվել դատախազություն։ Դեռևս որևէ մեկը չի ներկայացել դատախազություն, ասվում է գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչության ավագ դատախազ Գևորգ Քոչարյանը։ Հանրային հեռուստաընկերության փոխանցմամբ Սարգսյանների փաստաբանն է կապ հաստատել դատախազության հետ, հայտնել, որ առաջիկա օրերին նրանք կներկայանան։ Հիշեցնեմ, որ 2019-ին Ալեքսանդր Սարգսյանի նկատմամբ քրեական գործ էր հարուցվել։ Նա մեղադրվում էր առանձնապես խոշոր չափերի խարդախության մեջ։ Այժմ դատարանում ապօրինի գույքի բռնագանձման 109 հայցադիմում է քնվում, որոնցով հոգուտ պետության պահանջվում է բռնագանձել ապօրինի ծագում ունեցող շուրջ 1150 անշարժ և 225 շարժական գույք։ Ընդհանրապես 2020 թվականից ի վեր դատախազությունը կատարել է ապօրինի գույքի ավելի քան 500 ուսումնասիրություն, դատարան ուղարկել 161 անձի վերաբերյալ գործ, պահանջելով պետությանը վերադարձնել մոտ 1.440.000,000 դոլար։ Մինչև օրս ապօրինի գույքի գործերով հակակոռուպցիոն դատարանը կայացրել է 3 վճիռ, ևս 6 համաձայնության դեպք է եղել, երբ հաշտություն է կնքվել նախկին պաշտոնյաների հետ, նրանք վերադարձրել են պահանջված գույքի օրենքով սահմանված մասը։ Գալով մեր երկրի համակարգային ինստիտուցիոնալ խնդիրներին, որոնք ընդհանուր առմամբ ցույց են դնում մեր երկրի ներքին կարողությունների անկարողությունը և դիմադրողականության անբավարար պաշարը։ Երեկոյան Աբովյանի քաղաքային մարզադաշտում ընթացող Նոյա Ռուժոն Բերոկ ֆուտբոլային հանդիպման 68-րդ րոպեին հանկարծակի մարզադաշտը հոսանքազրկվեց։ Խաղը իր նշանակությամբ անչափ կարևոր էր և հաշվի առնելով երկու թիմերի անցած ճանապարհն ու ցույց տված խաղը իր վրա մեծ ուշադրություն էր գրավել ֆուտբոլային Եվրոպայում։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը պարզաբանում է տարածել, ըստ որի Աբովյանի մարզադաշտը սնվում է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի հաշվեկշռում գտնվող ենթակայանից, շահագործվում, սպասարկվում իրազնակազմի կողմից։ Էլեկտրամատակարարման ընդհատումը պայմանավորված է այդ ենթակայանում տեղի ունեցած վթարով։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Արմեն Մելիքբեկյանը վերջերս հայտարարեց, որ պատրաստվում են դիմել FIFA-ին 2029 թվականի մինչև 20 տարեկանների ֆուտբոլի աշխարհի առաջնությունը Հայաստանում և Վրաստանում համատեղ անցկացնելու համար։ Հիմա հարց, արդյոք չի ազդի այս էլեկտրախափանումը FIFA-ի որոշման վրա։ Բարեբախտաբար էլեկտրաէներգիայի խափանումը չազդեց Նոյայի խաղի որակի վրա և մեր թիմը վստահ հաղթանակ տարավ 3-0 հաշվով պատասխան խաղից առաջ լուրջ հայտ ներկայացնելով կոնֆերենցիաների լիգայի խմբային փուլ դուրս գալու համար։
կարևոր տեղեկություն մերձավոր արևելյան հակամարտությունից, նախորդ գիշեր օգոստոսի 20-ին Էնթոնի Բլինքենը ժամանել է Կատար, իսկ մերձավոր արևելյան շարունակվող այցի շրջանակներում, որի նպատակն է կարգավորել իրավիճակը Գազայի հատվածում։ Դոհայում նա բանակցություններ է վարել Էմիր Թամիմ Բեն Համադ Ալթանիի հետ։ Նրանք մասնավորապես քննարկել են հրադադարի մասին ամերիկյան խաղաղության ծրագիրն ու իսրայելցի պատանդների վերադարձը։ Համաձայնագիրը շատ հստակ սահմանում է Գազայից իսրայելի պաշտպանության բանակի զորքերի դուրսբերման ժամանակացույցն ու վայրերը եւ Իսրայելը համաձայներ է դրան, ասել է Բլինքենը, ելույթ ունենալով Կատարից հեռանալուց առաջ կայացած մամուլի ասուլիսում։ Հայաստանի հարավային հարևան Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ներկայացուցիչ Ալի Մուհամեդ Նայինին ասել է, որ երկրի բանակը հարկ չի համարում շտապել հարվածներ հասցնել Իսրայելին ի պատասխան Համասի քաղբյուրոյի ղեկավար Հանիա Իսմանության։ Իրանի պատասխանը կարող է տարբերվել անցյալի գործողություններից, նշել է նա։ Ժամանակը մեր կողմից է եւ հանցավոր սիոնիստական ռեժիմին պատասխան սպասելու շրջանը կարող է ձգձգվել, ասել է իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ներկայացուցիչը։ Ալի Մուհամեդ Նայինին հավելել է, որ իրանցի հրամանատարները հակառակորդին արդյունավետ պատժելու փորձ ունեն եւ հակված չեն հապճեպ գործելու։ Նա նաեւ ասել է, որ Իրանը ոչ մի հարցակում նախկինում անպատասխան չի թողել։ Ավելի վաղ Իրանի արտգործնախարարության խոսնակ Հոսեին Ջաբեր Անսարին հայտարել է, որ Թեհրանի արձագանքի բնույթը եւ ժամկետները կախված են հակամարտության զարգացումից։ Նրա խոսքով Իրանի պատասխանը կլինի համապարփակ, բայց ճշգրիտ։ Հուլիսի 31-ին էլ Թեհրանում Համասի քաղբյուրոյի ղեկավարի սպանությունից հետո Իրանը խոստացել էր մեծ հարցակում իրականացնել իր Իսրայելի վրա։ Ռոյթերսը նշել է, որ Իրանը կարող է հետաձգել հարցակումը, եթե Գազայի հատվածում հրադադար հաստատվի։ Այս գիշեր հակաօդային պաշտպանության համակարգերը խոցել են Մոսկվա թռչող 10 անօթաչու թռչող սարքեր։ Մոսկվայի քաղաքապետ Սերգեյ Սոբյանինը գիշերային անօթաչու թռչող սարքի հարցակումն անվանել է բոլոր ժամանակների ամենախոշորներից մեկը։ Ըստ նախնական տեղեկությունների, զոհեր եւ վիրավորներ չկան։ Բացի Մոսկվայի շրջանից, գիշերը անօթաչու թռչող սարքերով հարցակման են ենթարկվել նաեւ Բրյանսկի եւ Տուլայի շրջանները։ Բրյանսկում ոչնչացվել է 18 անօթաչու թռչող սարք, Տուլայում 2։ Ռոստովի մարզի արևմուտքում հրթիռ է խոցվել Բելգորոդի շրջանի նահանգապետը հայտնել է շրջանի երկնքում մի քանի օթային թիրախների ոչնչացման մասին։ Ուկրաինայի զինված ուժերը Կուրսկի շրջանում վերահսկում են 1263 քառակուսի կիլոմետր տարածք եւ 93 բնակավայր, այս մասին հայտարարել է Ուկրաինայի զինված ուժերի հրամանատար Ալեքսանդր Սիրսկին։ Կուրսկի շրջանի տարածքում հարձակման ընթացքում զինված ուժերն առաջ են շարժվել դեպի հակառակորդի պաշտպանության խորությունը 28-ից 35 կիլոմետր, ասել է նա։ Եվրոպայի առաջատար Գերմանիայի կանցլեր Հոլաֆ Շոլցը հերքել է մեղադրանքները, թե Գերմանիան ծրագրում է նվազեցնել Ուկրաինային աջակցությունը։ Նրա խոսքով ընդհանրապես ոչինչ չի կարող սասանել Կիևին օգնություն տրամադրելու Բեռլինի խոստումը։ Ներկայիս բանավեճը այն մասին, որ Բեռլինը մտադիր է նվազեցնել Ուկրաինային ռազմական աջակցությունը, զարմացնում է կանցլերին։ Իսկ Վաշինգտոնը Կիևի հետ քննարկում է Ուկրաինայի զինված ուժերի Կուրսկի շրջան ներխուժման երկարաժամկետ նպատակները, այս մասին լրագրողների համար հերթական ճեպազրույցում հայտարարել է ԱՄՆ պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Պատրիկ Ռայդերը։ Սակայն, երբ խոսքը վերաբերում է այստեղ նրանց երկարաժամկետ նպատակներին, մենք դեռ քննարկում ենք դա նրանց հետ, ասել է Պենտագոնի պաշտոնյան, նկատի ունենալով ամերիկյան իշխանությունների եւ Կիևի շփումները կապված Ուկրաինայի զինված ուժերի Կուրսկի շրջան ներխուժման հետ։ Չեխիան կծախսի Եվրամիությունում սառեցված ռուսական ակտիվների վրա ստացված տոկոսների մի մասը Ուկրաինայի համար 100 հազարավոր հրետանային արկերի գնման համար, հայտնում է Ռոյթերսը, վկայակոչելով Չեխիայի պաշտպանության նախարարությանը։ Ռուսաստանի սառեցված ֆինանսներից ստացված եկամուտների շնորհիվ, որոնք կտրամադրի Եվրամիությունը, մենք Ուկրաինային մի քանի 100 հազար խոշոր տրամաչափի զինամթեր կմատակարարենք, հայտնել են չեխական կողմից։ Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդին մեկնում է Լեհաստան եւ Ուկրաինա։ Հնդկաստանի վարչապետը կդառնա առաջին օտարերկրյա ղեկավարը, ով այցելել է Ուկրաինայի բանից հետո, երբ Ուկրաինայի զինված ուժերը սկսել են ներխուժումը Կուրսկի շրջան։ Դելյում դիվանագիտական աղբյուրները հայտնել են, որ Նարենդրա Մոդին կարող է օգնել մեսիջներ փոխանցել Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջեւ։ Թեև խաղաղության նրան նոր կոչը չի հանգեցնի հակամարտության դադարեցման, Կիև ուղևորությունը Հնդկաստանի վարչապետի համար առանձնահատուկ նշանակություն է ստանում որպես համաշխարհային առաջնորդի։ Մոդիի եվրոպական շրջագայությունը, որի ընթացքում օգոստոսի 23-ին Լեհաստան կատարած այցից հետո նա երկկողմ հարաբերությունների պատմության մեջ առաջին անգամ կայցելի Ուկրաինա, կշարունակի Հնդկաստանի առաջնորդի վերջին օրերին աշխուժացրած դիվանագիտական ակտիվությունը։
Ռուսաստանում միգրանտներին բռնի ուժով տանում են զինկոմիսարիատներ, ռուսական լրատվամիջոցներն են հայտնում, հղումանելով Մոսկվայի քաղաքային ոստիկանության մոտ կանգնած աղբյուրներին, նշում, որ շաբաթավերջին ոստիկանական ռեյդերից հետո մի քանի տասնյակ աշխատանքային միգրանտներ պաշտոնապես կանչվել են զինկոմիսարիատներ։ Ոստիկանության գործողություններն անցկացվել են անօրինական ներգաղթյալներին հայտնաբերելու և պարզելու, արդյոք նախկին խորհրդային հանրապետություններից Ռուսաստան ժամանած և քաղաքացիություն ձեռք բերած քաղաքացիները ենթարկվում են վերջերս ընդունված օրենքին, որը պարտավորեցնում է նոր ռուսական անձնագիր ունեցողներին զինվորական գրանցում անցնել։ Հաղորդվում է, որ որոշ ձերբակալված աշխատանքային միգրանտներ բռնի ուժով տարվում են զինկոմիսարիատներ, որտեղ նրանց ստիպում են պայմանագրեր կնքել Ուկրաինա մեկնելու համար։ Չիկագոյում շարունակվում է Միացյալ Նահանգների դեմոկրատական կուսակցության համագումարը։ Նախորդային համագումարի պատվիրակները հանդիսավոր քվեարկությամբ հաստատեցին Քամալա Հարիսի թեկնածությունը նախագահի թեկնածուի պաշտոնում։ Նրա օգտին քվեարկել է 4566 պատվիրակ։ Այսօր համագումարում ելույթ են ունեցել Հարիսին նախագահի պաշտոնում անվերապահորեն աջակցած ամենանախկին նախագահ Բարակ Օբաման և նրա կինը Միշել Օբաման։ Եվ հոլիվուդյան աստղեր Ջենիֆեր Լոպեսն ու Բեն Աֆլեքը 2 տարվա ամուսնությունից հետո բաժանվում են։ Լոպեսը երեքշաբթի օրը ամուսնալուծության հայց է ներկայացրել Լոս Անջելեսի դատարան, ասվում է BBC-ի տրամադրության տակ հայտնված դատական փաստաթղթերում։ Դրանցում 55-ամյա Ջենիֆեր Լոպեսը նշել է բաժանման պաշտոնական ամսաթիվը ապրիլի 26-ը։ Զույգը պաշտոնապես ամուսնությունը գրանցել է Լաս Վեգասում 2022 թվականի հուլիսին։ Լոպեսը և Աֆլեքը ծանոթացել էին GG ֆիլմի նկարահանումների ժամանակ, որտեղ նրանք նկարահանվել և հանդիպել են 2 տարի։ 2004 թվականի սկզբին նրանք խզեցին իրենց հարաբերությունները, վերսկսելով այն գրեթե 2 տասնամյակ անց։ Այսքանն էինք առանձնացրել այս ժամի համար, շարունակեք մնալ առաջինի հետ, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։